Մի փոքր զաս կանգնեք, էլի, մի փոքր զաս։ Հակառամասը եմ, գնում ենք Մասիսի դատարան։ Մի րոպե էլի, Զավակ ջան, անցնեմ։ Կներես։ Կներեք։ Հարգելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, քիչ առաջ մենք մասնակցեցինք քննչական գործողություններին, ուրեմն Միքայել Սրբազանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու մասին որոշումը ներկայացվեց դատախազի կողմից կայացված, որով նա մեղադրվում էր քրեական օրենսգրքի 422 հոդվածի երկրորդ մասով, դրա մասին արդեն հրապարակային դաշտում առկա էր։ Ուրեմն այս պահին մենք մեղադրանքի բնույթի մասին շատ բաներ չենք ուզում ասել պաշտպանական նկատառումներից ելնելով, քանի որ Սրբազանը ներկայացվելու է դատարան, նախնական տեղեկություններով Ավանի նստավայրում է լինելու, բայց լրացուցիչ երբ իմանանք կհայտարարենք։ Ուրեմն ձերբակալման պահից 24 ժամվա ընթացքում դատարանը պետք է որոշում կայացվի։ Հետևաբար մոտակա ժամերի ընթացքում դա լինելու է։ Մենք անպայման կտեղեկացնենք, այսինքն հրապարակային կտեղեկացնենք։ Կալանքի հարցն է դա։ Այո, կալանքի հարցն է քննարկվում։ Դուք լավ տեսաք, որ սա աննախադեպ միջամտություն էր, ինչպես ոստիկանների եւ ԱԱՑ ծառայողների կողմից, երբ որ Մայր Աթոռի տարածք ներխուժեցին։ Դրան գումարած այս ընթացքում էլ վստահ եմ, որ դուք ինքներդ էլ համացանցից օգտվել եք, տեսել եք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարբերաբար գրառումներ էր կատարում, որը մենք գնահատում ենք նաև իր ոչ կոռեկտ լինելով հանդերձ, նաև ուղղորդում էր նաև քննչական մարմիններին և դատական մարմիններին, և բնականաբար այս ծանր, այս, ոնց ասեմ, անմարդկային ճնշման ներքո բնականաբար արդարադատություն ակնկալելը շատ դժվար բան է դառնում։ Իսկ ինչպես բացատրեցին, որ 1.5 տարի առաջ այդ արված հայտարարության հիման վրա, այդ այսքան ժամանակ ինչի հիմա է։ Տեսեք, հիմա այսպիսի մի բան ասեմ, մինչև ձեր հարցին պատասխանելը, երբ Միքայել Սրբազանին այսինքն տեսակ կամավոր ինքը ներկայացավ և սենյակում ձերբակալման արձանագրություն կազմեցին և հարցրեցին, ում է ուզում ծանուցել, տեղեկացնել, դե իրավունք ունի, չէ՞, մեկ անձի զանգել, ծանուցել։ Միքայել Սրբազանը ասեց, ուզում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին տեղեկացնեմ, որ ձերբակալված եմ։ Ուրեմն մեղադրանքի հետ կապված, քանի որ ասեցի, այս պահին չենք ուզում ծավալվել, անպայման դրա մասին մենք կխոսենք, մեր պաշտպանական թիմը։ Ոչ, ոչ։ Կներեք, իսկ ինչ սպառնալիք էր եղել, որովհետև մարդիկ թույլ չէին տալիս, որպեսզի Աջապայանը գնար, և ի վերջո նաև միջադեպերով, հա, դուրս բերվեց Մայր Աթոռից։ Սպառնալիք էր հնչել, կրկին գրոհել է, այսպես ասեմ, հա, Մայր Աթոռը, ուժայինները նորից էին հետ գալիս։ Տեսեք, ձերբակալման հիմքերը չկային, կարելի էր ասել, դրա հետ կապված պաշտպանները համապատասխան հայտարարություններ կատարեցին, որ արձանագրվեց։ Բնական է, չկար, ավելին Միքայել Սրբազանը ոչ խուսափել է, ոչ էլ հանցագործություն է կատարել կամ դա կրկին կատարելու վտանգը չկար։ Ամբողջ գործընթացը անհիմն է, այսպես ասեմ։ Ձերբակալման ժամը, որ ժամն է ֆիքսվել։ Ձերբակալման ժամը ֆիքսվել է, կարծեմ, մենք երբ մտանք, 6-ին։ Այսինքն այս պահին դեռ քննչական պետք է որոշում կայացնի։ Որոշում կայացնի, այո։ Իսկ դա չասացին իրեն երբ կտանեն դատարան։ Իրեն պետք է որ քիչ հետո տանեն։ Դատարան։ Այո, այո։ Պետք է գնաք արդեն դատարան։ Մենք հիմա գնում ենք մեր մարտավարությունը, մեր աշխատանքը կատարենք, այնուհետև գնալու ենք դատարան։ Մոտավորապես որ ժամին դուք կլինեք դատարանում։ Այսինքն էլի գիշերը կքննեն։ Չենք կարող ասել, կարող է գիշերը քննեն, կարող է առավոտյան զանգեն ասել, անպայման այդ տեղեկությունը կդնենք, տեղեկացնենք։ Որտեղ է մնալու։ Կայացնելու նշանակում է մինչև վաղը երեկոյան 6-ը դատարանը պետք է Դե կարող է առավոտյան օրինակ ժամը 7-ին նիստ նշանակի։ Դուք Հա, անպայման Facebook-յան էջում կտեղադրենք։ Երկու ամսվա կալանքի միջնորդություն է։ Այս պահին մենք միջնորդությունը չունենք, ինչ միջնորդություն ներկայացնելու։ Այսինքն հայտնի էլ չի ով է քննելու դատավորը։ Ոչ, ոչ։ Պարոն Զոհրաբյան, իսկ արդարադատության ընդհանրապես սպասել կարելի է, եթե վաղ առավոտից, երբ դեռ անգամ Միքայել Սրբազանը մայր աթոռում էր, այդ տարածքում էր, արդեն իսկ ԹՊ-ականները հայտարարում էին, որ նախ կալանավորվելու է կամ կալանավորվել է, հետո փոխեցին բառը, որ ձերբակալվելու է, հետո Նիկոլ Փաշինյանը անգամ ժամկետներ նշեց, թե ինչու պետք է, ինչու չեն ուզում կալանավորել մեկ ամիս ժամկետով, ինչ-որ պատճառներ, որոնք ցենզից դուրս են ու ես չեմ մեջ բերի, բայց պատճառներն էլ են նշում, այսինքն և ժամկետ էր նշում, և նշում էր, որ պետք է կալանավորվի, և ԹՊ-ականներն էին դա տարածում։ Գիտեք ինչ, մենք նույնպես դա տեսել ենք, արձանագրել ենք, դա ուղղակի ճնշման միջոցներ են, որը բնականաբար արդարադատության, այսպես ասեմ, իրականացնողներին կաշկանդելու է, եւ մենք երբ իմանանք դատավորի անուն, ազգանունը, արդեն կիմանանք, թե ինչի հետ են գործ ունենալու։ Բնականաբար, այսպես մեծ հույսեր չունենք, որ լավ է լինելու, բայց մեղադրանքը ինքնին ակնհայտ անհիմն է, չկա մեղադրանք, Ժողովուրդ ջան։ Լավ, այստեղից հիմա դուք գնալու եք ձեր մարտավարությունը որոշել։ Մենք գնալու ենք մեր աշխատանքային, մեր աշխատանքը կատարել։ Սրբազանին տանելու են դատարան։ Այո, այո, տանելու են դատարան։ Ինչու, եթե հայտնի չէ ժամը, չէ դատավորը։ Դե միասին պետք է ներկայացնենք։ Այո, կարգը այդպես է։ Կարգը այդպեսին է, ձերբակալումից հետո 12 ժամվա ընթացքում պետք է ներկայացնեն դատարան միջնորդությունը եւ իրեն միասին։ Այսինքն ԶՊՎ-ում չի մնալու, այլ մնալու է, գիշերելու է դատարանում։ Դատարանի համապատասխան հատվածում տեղ կա, որտեղ ձերբակալված անձինք պահվում են, այդ հատվածում պետք է սպասի, մինչեւ դատական նիստը լինի։ Իսկ ինչ հոգեվիճակում է Սրբազան հայրը։ Սրբազան հայրը շատ հոգեվիճակում, շատ լավ հոգեվիճակում էր։ Իսկ առաջնորդարան Շիրակի, որ մտել էին, խուզարկության նպատակով ինչ-որ բան հայտնաբերել են, թե չէ։ Մանրամասներին տեղյակ չենք, մանրամասներին տեղյակ չենք, հիմա մենք մյուս գործընկերներից փորձելու ենք ամբողջ տեղեկատվություն հավաքել։ Սա գրություն կա Միքայել Աջապահյանի ստորագրությամբ, որ ինքը լիովին բավարարված է իր ծառայությունով, իբրև հոգևորական, ուստի խնդրում է իր անունը չնշանակել վարչապետի թեկնածուների շարքում, դուք եք դրել ձեր էջում։ Այո, այո, քանի որ մենք նաև տեղեկացանք, որ նման քննարկումներ է գնում եւ Միքայել Սրբազանի անունը քննարկում է վարչապետի թեկնածուների շարքում, Միքայել Սրբազանը հստակ իր դիրքորոշումը արտահայտեց եւ խնդրեց, որ մենք դա հրապարակենք, որ ինքը բավարարված է իր հոգեվոր ծառայությունից, այսինքն ինքը որ հոգեվոր առաքելությունից չի պատրաստվում շեղվել եւ բնականաբար դեմ է, որ իր անունը քննարկեն այդ թեկնածուների ցանկում։ Պարոն Զոհրաբյան, ճիշտ է, չեք ուզում մեղադրանքի շարք խոսել, ես հարց հնչեցնում ամեն դեպքում։ Իշխանության զավթման մասին, ճիշտ եմ հիշում, որ Սրբազանը խոսել է 23 թվականին։ Եթե այո, այդտեղ դա ինչ է, կարծիքի արտահայտում է, թե ոչ, ես հարցնում եմ, բայց գիտեմ, Տեսեք, ես շատ բաներ հիմա չեմ ուզում ասել, բայց ուրեմն քրեական օրենսգրքի այդ հոդվածով նախատեսված կոչ չի կարող լինել, ուղղակի չի էլ եղել։ Մենք բնականաբար ընթացքում ավելի մանրամասների մասին կխոսենք։ Պաշտպան պարոն Սարգսյանի կողմից հստակ հարցադրում ներկայացվեց, որպեսզի մեղադրանքի հետ կապված մեզ որոշակի ճշտումներ անեն, որովհետև դա պարզ չէր փաստական կողմը մեղադրանքի։ Ինչևէ, մենք դատարանում դրա հետ կապված ավելի մանրամասն կներկայացնենք, այնուհետև ըստ անհրաժեշտության նաև հանրությանը։ Իսկ մեղադրանքի մասին Սրբազանը ինչ-որ բան ասաց։ Այսպես ասեմ, Սրբազանը բնական է մեղադրանքը չի ընդունում եւ բոլորս էլ լավ գիտենք, որ Սրբազանը քննադատական խոսքի է հնչեցրել։ Այդքան բան։ Պարոն Սարգսյան։ Այսօրվա իրավապահների մոտեցումը նա է, եթե ձեզանից որևէ մեկը այսօր կանգնի, ասի, որ այս իշխանությունը պետքա փոխվի, V-ով պետք է փոխվի, իրենք սա դիտարկում են որպես իշխանազավթում, իշխանությունը փոխելու կոչ, այսինքն ձեզ բոլորին, մեզ բոլորին փորձում են լռեցնել այս եղանակով, որպեսզի որևէ քննադատություն չհնչի, որովհետև այն ինչ որ ասել է Սրբազանը իր ելույթում, դա ընդամենը քննադատություն է իշխանություններին եւ որտեղ ընդամենը իր կարծիքներն է արտահայտել։ Այսինքն այն որ խոսում է, որ մենք ժողովրդավարության բաստիոնն ենք եւ այլն, իմացեք այսուհետ իրավապահների մոտեցումը սա է։ Եթե կքննադատեք այս իշխանությունները, ուրեմն այս հոդվածը բոլորիդ համար նախատեսված է։ Հեսա։ Սամվել Կարապետյանը նույնպես նույն հոդվածով էր, եթե չեմ սխալվում։ Դե իրանց համար, որ ինչ ընդհանրություն համար, գիտեք, սա մի նպատակ է հետապնդում բոլորին լռեցնել։ Ցանկացած անձ, ով կարողանում է հեղինակություն ունի, կարողանում է երկու հոգու իր խոսքը տեղ հասցնել, իրեն կալանավորում է։ Սա է։ Շնորհակալություն ձեզ։